Ես հիմա կբերեմ եղբայր իմ թանկագին։ Յան իմ կուլտուրական եմ էլի այդ ները խոսում։ Որ խնդրեմ, սա երրորդ սեղան կտանեք։ Բավականաչափ շատ, խնդրում եմ։ Այո, այս միկրոֆոնը վրես արա, ձև եմ տվել, Յանի սրան շատ եմ սիրում արա։ Լավ, մի րոպե, ինչ էինք նկարում։ Հիշեցի։ Հիմա ես ձեզ ցույց կտամ երեք հեշտ մեթոդ տունը պատրաստելու իմ սիրելի կոկտեյլները, easy mix-երը։ Առաջինը, վերցնում ենք Արարատ էփիքթը, 50 միլիլիտր Արարատ էփիքթ, ավելացնում ենք տոնիկ եւ ավելացնում ենք թարմ քամած նռան հյութ։ Սա առաջինը։ Երկրորդը իմ սիրած ջին տոնիկը։ Luxardo Sour Cherry Gin եւ grapefruit soda։ Իդեալական միքս։ Եւ վերջում հայտնի Moscow Mule կոկտեյլը։ Այն պատրաստվում է ոդկայով եւ քիչ spicy Thomas Henry-ի ginger beer-ը։ Այդ ինչ ես անում։ Մի րոպե էլի, մի հատ հեսա ներվայնամ։ Այդպիսով դուք կունենաք տանը երեք ամենահեշտ պատրաստվող կոկտեյլները, որոնք որ կարող եք վայելել ձեր խնջույքների ժամանակ, ձեր ընկերների, ձեր միջավայրի շուրջ։ Շնորհակալություն, ձեզ հետ է ես։ Հանգստացի։ Նայնես չանես, ընկնես տելևիզոր, լուրջ եմ ասում, վրես միկրոֆոն կա։ Դիգան անպայման խանգարեն անես։ 100%-անոց դատ այս։ Ես քեզ սա հիշեցնելու եմ։ Ես քու դեմքը հիշեցի, ես մի տարի ես ասում նոր հիշեցի։